Անկոլոգիայի նվիրված կոնֆերենցիաները անցկացվում են Հայաստանում Օնկոլոգների ասոցիացիայի և Առողջապահության Ոնկոլոգիայի ինստիտուտի կողմից ամեն տարի փետրվար ամսին Ոնկոլոգիայի միջազգային օրվա կապակցությամբ փետրվարի 4-ին մեծ մասամբ համընկնում է Ոնկոլոգիայի միջազգային օրվան, այսինքն պայքար ընդդեմ Ոնկոլոգիայի, ընդդեմ ռակի ու հերթական անգամ այս տարի կազմակերպվել էր Ոնկոլոգիայի հերթական կոնֆերենցիան, որը ցավոք սրտի իմ համար շատ զարմանալի ու անհասկանալից է, որ կազմակերպվել էր, անցկացվել էր Սոչիում։ Հինգատ ունենալով, որ մեր երկրում ոնկոլոգիան այս հերթական անգամ նորից կրկնեմ, որ շատ ծանր ու խնդիր հարուցող ուղղություններից մեկն է բժշկության, ու շատ ծանր պաթոլոգիաներ ցավոք սրտի չունեն համապատասխան մոտեցում, ասեմ դաժե ժամանակակից բժշկական հիմնարկներում, չունենք համապատասխան մասնագետներ, չունենք համապատասխան միջազգային ստանդարտներին մոտեցող կամ գոնե մոտեցող, ոչ թե ասեմ ստանդարտներին համապատասխան բուժման մագարտակ ապահովող բուժհիմնարկներ, ու երբ որ մենք երկար ժամանակ ճգնաժամային այդ վիճակում և տնտեսական և ֆինանսական վիճակից հետո երբ որ կամաց-կամաց կարելի ասել նոր զարթոնք է ապրում, նոր պետությունը փող է հատկացնում ոնկոլոգիայի ծառայությունը լավ մագարտակով անցկացնելու, ասենք հնարավորին չափ, ասեմ, ֆինանսավորում այդ ամեն ինչը, մենք չունենք ցավոք սրտի որակյալ ոնկոլոգիական ծառայություն, որի մասին մենք շատ հաճախ մոռանում ենք։ Ու կոնֆերենցիան իմ տեսակետից պետք է խթան հանդիսանալ ոնկոլոգիայի զարգացմանը Հայաստանում և անցկացնելով Սոչիում ես չեմ տեսնում որևէ հիմք կամ ինչ-որ ասենք տրամաբանական բացատրություն այդ ամեն ինչին։ Նախ առաջերտին կարող եմ ասել ֆինանսական տեսակետից, եթե մենք որևէ մեր ասենք Հայաստանի քաղաքներից մեկում անցկացնել նույն ռայոնում, ռեգիոնում, թող լինի Վանաձորում, Գյումրիում կամ Կապանում, Քորիսում, Վարդենիսում, եթե մենք անցկացնենք, դրանով մենք ավելի զարգ կտանք ու կխթանենք, ինչ-որ ձևով կօգնենք տեղի, ասենք, Հագա, то есть это Պարամիցինսկի հյուրանոցի տիրոջը եւ անցկացնելու տեսակետից շատ մարդկանց երևի, որոնք որ կապահով են անցկացնելու համար բարձր մագարտակի վրա։ Ու ցավոք սրտի այդ որոշումը կայացվել է իմ համար շատ անհասկանալի ձևով ու ես չեմ տեսնում, որ դրա մեջ կա որևէ ինչ-որ բացատրություն, որ դրանով մենք ոնկոլոգիան զարգացնում ենք, նախ առաջինը։ Երկրորդը ես իմ համար շատ զարմանալի էր, երբ որ ցանկություն հայտնեցի մասնակցել կոնֆերենցիային, որովհետև ես որպես ոնկոլոգ 1994 թվականից երբ որ արժանատան ընդունվել եմ Մոսկվայում և երկար ժամանակ աշխատելով Մոսկվայում միշտ իմ գործունեության հիմնական ասենք թեման եղել է ոնկոլոգիան ու տեսել եմ ինչքան ծանր ու պրոբլեմային խնդրահարույց պաթոլոգիաներ ինչ ձևով են լուծվում և առաջատար ռուսական նախկին համասովետական հետո համառուսական ոնկոլոգիայի կենտրոնում ոնց է կազմակերպվում այդ ամեն ինչը, ոնց են հետևում որակին ու մաքսիմում հնարավորին չափ արվում էր ամեն ինչ, որ համապատասխան էր միջազգային մագարտակին, ու ես տեսնում եմ նույն այդ ամեն ինչը ինչ է կատարվում ստեղ Հայաստանում։ Ցավոք սրտի չունենալով նորմալ հետևողական ծրագիր ոնկոլոգիայի զարգացման կամ եթե էլ կա այդ ծրագիրը շատ ձևական է ու լոզունգային, ես չեմ տեսնում արդյունքը։ Կոնֆերենցիա է անցկացվում, որտեղ պետք է քննարկվել առաջատար պրոբլեմները, առաջատար խնդիրները, որոնք ոնկոլոգիայում շատ ծանր են կամ չեն լուծվում կամ կարիք ունեն ճիշտ կազմակերպման։ Եվ տեսնում ենք, որ եթե ցանկացած մարդ կարող է վերցնել այդ ծրագիրը, թե ինչ թեմաներ են քննարկվել կոնֆերենցիայի ժամանակ, հերթական այս փետրվար ամսին կազմակերպված, հիմնական մասամբ թեմաները եղել է կրծքագիծ, եղել է 1-2 տակլատ գինեկոլոգիա և առանձին թեմա լապարասկոպիկ վիրահատություններ ոնկոլոգիայի բնագավառում։ Ես որպես ոնկոլոգ ասեմ, լապարասկոպիային ես թեմ չեմ, լապարասկոպիան շատ առաջատար մեթոդ է, բայց այդ բուժման ձևը, որը կյանքում ոչ մի դեպքում ոչ մի հիվանդի չի բերի ոնկոլոգիայի պաթոլոգիայի վերացմանը կամ օգնությանը։ Դա մեթոդ է, վիրահատական մեթոդ, որը կարող է լինի ավելի քիչ տրավմատիկ։ Եկեք հասկանանք, եթե մենք խոսում ենք այն մասին, որ ոնկոլոգիայի ծառայությունը զարգանում է, քանի որ մենք ունենք լապարասկոպիկ ծառայություն վիրահատությունների մեջ որևէ պաթոլոգիայի դեպքում, Մասնագետի համար դա կակ մինիմում ծիծաղելի ասելով, որ մենք լապարասկոպիկ ծառայությունով զարգացնում ենք ոնկոլոգիան։ Անխոս ունի ցուցումներ լապարասկոպիկ բուժումը եւ թույլ է տալիս հնարավորություն ավելի շուտ սկսել քիմիոթերապիան, ավելի քիչ տրավմատիկ ծեով այդ վիրահատությունը կազմակերպել։ Բայց այդ ամեն ինչը չի նշանակում, որ լապարասկոպիկ ծառայությունով մենք կարող ենք լուծել ոնկոլոգիայի շատ խնդրահարույց դեպքեր ու ցավոք սրտի երբ որ կոչի արվում եւ ցուցադրում է մեր ոնկոլոգիայի ծառայության զարգացումը նրանով բացատրելով կամ հիմնավորելով նրանով որ լապարասկոպիկ ծառայությունները մտցրել իմ համար ճիշտ ասած անհասկանալի է։ Ինչի համար ես մի քիչ զարմացած էի, երբ որ ներկայացրեցի թեմաներ, որոնք որ կարելի էր հետագայում տակլադիցիոն ներկայացնել կոնֆերենցիային, իմ թեման դիաշտի լայնացավալ ռեզեկցիաներն, կոմբինացված վիրահատությունները, որոնք ցավոք սրտի շատ-շատ տեղերում, շատ-շատ բժշկական հիմնարկներում Հայաստանում չեն անցկացվում։ Շատ զարմանալի ձևով իմ թեման դարապես ոչ մի ինչ չէր դաշտ գրում։ Եվ ընդհանրապես թեմային որպես տակլադ չեն ընդունվել եւ ծրագրի մեջ չի մտել։ Ես կարող եմ ուղիղ հարց տալ, ինչ կրիտերիաներով են որոշում թեմաների հետաքրքրությունը, ինչ կրիտերիաներով, ինչ չափանիշներով են որոշում, թե ծրագիրը ոնց է կազմվում։ Եթե մենք այդ ծանր պաթոլոգիայի ու ընդհանրապես այդ պաթոլոգիայի մասին ոչ մի ուրիշ տակլադ չի եղել, ընդհանրապես մասնագետ զբաղվող էլ պրակտիկի չկա։ Ու շատ հետաքրքիր մի հատ հարց, ոնց են որոշում, թե որ խնդիրն է ավելի հետաքրքիր ու կարևոր Հայաստանի ոնկոլոգիայի զարգացման համար։ Ընդհանրապես այդ թեման չի հետաքրքրում։ Ես կուզենայի պատասխան ստանալ կոնկրետ կազմակերպիչներից, թե ոնց են որոշում կրիտերիաները, որ տակլադը, որ թեման է ավելի հետաքրքիր։ Ես իհարկե շատ վշտոված եմ կազմակերպման մակարդակով։ Իմ կարծիքով այստեղ խոսքը գնում է ծառայության զարգացման մասին, իսկ ծառայությունը դա համապեդական բնույթ ունի ու շատ կարևոր է, սոցիալական շատ մեծ տեղ ունի մեր Հայաստանում, քանի որ նորից եմ ասում, շատ ցավալի ու ծանր վիճակում են, բացիտով վիճակում է ոնկոլոգիան ու արդյունավետ կազմակերպում ու հետևողական մոտեցում ես չեմ տեսնում։ Կազմակերպելով նման տիպի, նման մագաշտակի կոնֆերենցիաներ, ես չեմ կարծում, որ դա այդ ամեն ինչը կխտանի ոնկոլոգիան առանց այդ ծանր ու ճգնաժամային վիճակում գտնվող ծառայությունը։ Ու իմ կարծիքով շատ կարևոր է ստուգող ու Մինիստրության, նախարարության կողմից վերահսկողության հարցը, որովհետև եթե մենք խոսում ենք ծառայության զարգացման մասին պետական մակարդակով, այդ ամեն ինչը պետք է լինի սիստեմատիկ մոտեցում, այդ ամեն ինչը պետք է լինի համապատասխան միջազգային ստանդարտներին։ Եթե մենք չունենք միջազգային ստանդարտներին համապատասխանող բժշկական հիմնարկներ, գոնե մոտեցող, գոնե նման ինչ-որ ձևով։ Իսկ եթե մենք ծառայություններ կան, որ ընդհանրապես դրա մասին չենք խոսում, նույն լյարդի ծառայությունների, լյարդի ուռուցքների մասին, ենթաստամուսային կեղծուրուցքների մասին, որոնց որ ընդհանրապես չեն էլ թեման ընդհանրապես չի եղել։ Ես անցած տարի ներկայ եմ եղել ոնկոլոգիայի կոնֆերենցիային ու համապատասխան տեսել եմ նույն մոդեցումը, նույն հետաքրքրող թեմաները, նույն կրծքագեղձ, նույն գինեկոլոգիայի թեմաները ու Հայաստանում ոչ մի ուրիշ պաթոլոգիա չկա։ Ոնց կարող ենք ընդունել, երբ որ մենք չենք հասկանում պաթոլոգիաների ծանրությունն ու դրանց կարիքը ու դրանց առաջնահերթությունը, այսինքն այդ տիպի հիվանդները չունեն տեղ, որտեղ կարելի է դիմել, որտեղ կարելի է ստանալ գոնե քիչ շատի ժամանակից մոդեցում։ Ես երկար ժամանակ զբաղվել եմ լյարդի ենթաստամուսային կեղծի ուռուցքներով ու մեր պաթոլոգիաները շատ ծանր ու խնդրահարույց են, բազմակողմանի եւ կոմբինացված բուժման կարիք են ունեցել ու ցավոք սրտի այն մոտեցումը հետեւողական ու շատ կարևոր սիստեմատիկ բնույթ կրող մոտեցում ես չեմ տեսնում ստեղ։ Ու երբ որ ընդհանրապես մենք արհամարում ենք պաթոլոգիայի ներկայությունը կամ ընդհանրապես դրա դերը ու տեսնում ենք ոնկոլոգիայի շատ ծանր ուրիշ ուղղություններ, որ կարող է անհատների ինտուզիազմի հիման վրա զարգանալ ու հիմնարկներում գոյություն ունենա, դա pedagogan մագարտակի մոդեցում չէ։ Ու իմ կարծիքով ես կոչ եմ անում, որ շատ կարևոր սիստեմատիկ մոդեցումը տարբեր պաթոլոգիաների, ասենք տարբեր խնդրահարույց հարցերի մասին ավելի սիստեմատիկ ու ավելի հետևողական մոդեցում ցուցաբերենք։ Լիարժի ռուսները, եթե մենք հաջողականության տեսակետից վերցնենք, ինքը շատ հաջող հանդիպող ռուսներ չեն։ Եթե ընդհանուր առմամբ վերցնենք լիարժի ռուսկային պաթոլոգիաները, դրանք հիմնական պաթոլոգիաները, դրանք արդեն երկրորդային բնույթի օջախներն են, այսինքն մետաստազներն են ուրիշ օրգաններից լիարժում։ Եթե լիարժի օջախները օջախային կամ ռուսկային բնույթի հիվանդությունները կամ հիվանդներին վերցնենք, անալիզանենք, դարավես մոտավորապես մոտ 90%-ը դրանք կազմում են մետաստատիկ բնույթի ախտահարումները։ Դրանք հաստ աղիքի ուռուցները, ստամոքսի ուռուցը, ասենք թոքի ուռուցը, երիկամի ուռուցը, ենթաստամոքսային քեղձի ուռուցը, կարող է լինել արգանդի կամ մարմնի կամ վզի ուռուցը։ Երբեմն լինում է առաջնային, ասենք երկրորդային բնույթի լիարժու մետաստազ առաջնային օջախը չհայտնաբերվող այդ տիպի պաթոլոգիաներ։ Ավելի քիչ հանդիպում են առաջնային լիարժի առաջնային օջախները եւ օջախային հիվանդությունները, ուռուցքները, երբ ասեմ, որ համատական կարգով եթե վերցնենք, այս 18 թվականից ինչ տեղափոխվել եմ ես Հայաստան, ես կարելի ասել լիարժի առաջնային պաթոլոգիաներով կարելի մի քանի տասնյակ հիվանդի հիշել ըստ բուժման եւ ինձ դիմելու, ասենք մոտավորապես ստատիստիկայով, եւ ընդհանուր առմամբ եթե վերցնենք, իհարկե հիմնական մասը ոնց որ աշխարհում է նույն ստատիստիկան, դա եղել է երկրորդային բնույթի պաթոլոգիաներ։ Իհարկե ամեն դեպքում երբ առաջնայինի եւ երկրորդայինի դեպքում ունեն համապատասխան մոդեցումներ եւ աշխարհի բոլոր առաջատար երկրներում կոմպլեքս բուժումն է, որ ասենք տալիս է արդյունք, եւ ես առիթ եմ ունեցել այդ մասին խոսել, ասել, որ երբ որ լիարժու մետաստազներ են առաջանում արդեն առաջնային օջախից, այդ արդեն վերջը չէ, այդ չի նշանակում, որ ընդհանրապես մարդու հիվանդությամբ կամ բուժմամբ պետք է զբաղվել։ Ցավոք սրտի շատ անգամ տեսել եմ, լսել եմ, երբ որ հիվանդները գալիս են ու ասենք ստացել են բժշկական հիմնարկներում կամ մասնագետների կողմից եզրակացություն, բուժման կարիք չկա, անբուժելի վիճակ, երբ որ լիարժում օջախային գոյացուն է հայտնաբերում կամ ասենք մետաստազ է հայտնաբերում։ Ցավոք սրտի անցած տարի կարծրատիպ է, որ մինչև հիմա մեր շատ մասնագետների մոտ մնացել է, որ լիարժում գոյացուն է, դա արդեն վերջնական Etapն է, աշան է, որ իմաստունի բուժելու ու ընդհանրապես մարդը արդեն մահի եզրին է, բայց ես ասեմ ու դրան նորից էլի կրկնեմ, որ շատ դեպքերում եղել է, երբ որ լիարժում մետաստազներով հիվանդները բուժվել են ու երբեմն առողջացել են, ու կա ռուսկի տարբեր տիպեր, ու կոչ եմ անում նորից մեր ժողովրդին, մեր հայ ազգի ցավոք սրտի պրոբլեմ ունեցող հիվանդներին, որ ճիշտ որոշում կայացնեն, թե իրենց պաթոլոգիաներով որտեղ դիմեն ու ինչ, ասենք, բուժօգնություն ստանան, որովհետև ոչ բոլոր տեղերում է, որտեղ ունեն օնկոլոգիայի լիցենզիա բժշկական հիմնարկները, կարող են որակյալ օնկոլոգիական ծառայություն մատուցել։ Ցավոք որակի մասին ես բազմիցս անգամ առիթ եմ ունեցել խոսել եւ բարձր մագարտակով եւ նախարարության ներկայացուցիչների հետ, մեր ներկայումս որակի մասին շատ քիչ են խոսում, ընդհանրապես որակը չի քննարկվում եւ չկա սիստեմատիկ մոդեցում որակի վերահսկողության հետ կապված։ Իսկ եթե մենք չենք խոսում հետադարձ կապի մասին, բուժման որակի մասին, ինչ արդյունքներ ենք ստացել, որը նշանակում է մենք լիարժեք չենք պատկերացնում ծանրությունը եւ չենք հասկանում, թե ինչ ձևով կարելի է առաջ գնալ ու զարգանալ։ Իսկ այդ ժամանակից աշխարհը շատ առաջ է գնացել ու մենք դրանով ավելի ենք հետընկնում, ավելի ենք ցավոք սրտի խնդիրը մեծացնում ու դարձնում անլուծելի։